Եթե քննչական գործողությունները որակով չլինեին, ինձ թվում է իրանք էլ չէին սպասում ինչա լինելու էլի, մենք չէինք ունենա այդ ժիլեզնի փաստարկը, այդ աջ ու ձախի փաստարկը, որ փակ տարածքում գնացինք կամերայի տակ դեպքի վայրի զննության, Սամվելը հայտարարեց, ասես, ասինքն փակ տարածք ա, այդտեղ չէր կարող լինել ինքը, որ ես հայտարարում եմ, որ եղել է մեքենայի ընթացքը հետևյալ կերպ. աջ, ձախ, աջ, հետո երկու հատ ձախ։ Մենք այդ իր նշածով աջ, ձախ, աջ, երկու հատ ձախ արեցինք, մեկ էլ հոп հայտնվեցինք տարօրած խոտի վրա։ Վերջ, այդտեղ թեման փակվեց արդեն։ Հիմա քրեական վարույթը նախաձեռնել են, քննչական գործողությունները կատարել, նետել են արել լավ։ Բայց ամենակարևորը չկա։ Ոչ մեղադրյալը կա, Մեղադրյալ չկա, չէ, մեղադրյալը չկա։ Ոչ թե ոչ մեղադրյալ, հենց մեղադրյալներն էլ անուն, այսինքն մարդիկ անուն ունեն։ Եթե այն սրիկաները, որ այդ հանցագործությունը կատարել են, մեղմ եմ շատ արտահայտվում, կարան ասեն, դե մանեկակ չգտանք, թե վստահ եմ իրանք լավ էլ գիտեն ովքեր են իրենց հանձնարարությամբ եղել, դե վստահ եմ։ Բայց այն երկու ոստիկանները, որոնք պարտավոր էին Սամվելին հսկողության տակ պահել եւ նման բան չլինի, դրանք հո կան։